նետված ինֆորմացիա, որ լուսարվում է, դուք հասանելի չեք եղել պատկան լրատվամիջոցներին, որ որևէ հերքում, որևէ տեսակետ չի արտահայտվել, եւ դա հիմք հանդեսացել, որ ազգաբնակցումը նման դիրքորոշում ցուցաբերի։ Խոսեցի, տեսեք, պաշտոնական ներողություն, դուք ներկայացեք, էլի խնդրում եմ։ Սակ Արշակյան։ Պարոն Արշակյան, այդ մասին ես խոսեցի, պաշտոնապես մենք որևէ գրություն կառավարությունից չենք ստացել, պարզապես այս ամբողջ գործընթացը հարուցվել է նախարարի եւ մեր նախարարության գործընկերների բանավոր խոսքի ու իրավիճակային այդ բերումով։ Եթե մենք ներողություն վերջացնեմ։ Ձեր հարցը ես չպատասխանեցի ձեր հարցին ախր։ Եթե դուք հարցը հնչեցնում եք հնչեցնելու համար չեմ, ես քաղաքացին եմ, որ ձեր մարզային առողջապահության վարչության աշխատակիցների եւ նաերի Եղվարդ խոշորացված համայնքի բուժ հաստատության շտապօգության կայանի եւ այլ հարցերով այդ հարցերը բարձրացրել եմ ձեր վարչության առաջ, նաեւ ուղարկել եմ ձեր վարչության աշխատակցի հետ իմ հեռախոսային խոսակցության ձայնագրությունը, որ դուք պետք է ուսումնասիրեիք եւ արձագանքեիք, նույնիսկ ձեր առողջապահության վարչության պետի ոչ պատշաճ գործնեությունը։ Ես ձեր անձնական տեսակետը ես պատրաստակամ եմ լսելու իմ աշխատասենյակում կամ վերևում։ Եվ որ խոշորացված համայնքում, ուրեմն մանկապարտեզի խայտառակ շինարարությունը։ Մանկապարտեզում այս պահին ես ձեզ խնդրում եմ, եկեք օրակարգից չշեղվենք, կխոսենք հիմա։ Կառանձնանանք միասին, կխոսենք կամ մամուլի ներկայությամբ։ Ձեր կարծիքով բաժանմունքի գործել անհրաժեշտ է թե ոչ։ Իմ կարծիքով այո, խիստ անհրաժեշտ է ու բաժանմունք ամենջանենք, որ գործի։ Այսինքն դուք դեմ եք։ Բանաժան, խնդրում եմ ձեզ։ Ձեզ խնդրում եմ մի խանգարեք մեր աշխատանքին։ Դուք պատվերեք կատարում հիմա։ Ինչի մասն է խոսքը։ Ես ձեզ խնդրում եմ։ Պետքան դուք դեմ եք այսինքն։ Ես կողմ եմ հիվանդանոցի վերազինմանը, վերակառուցմանը ու աշխատանքների շարունակմանը։ Ես դեմ եմ այս վիճակով շարունակելուն, այսինքն այս վիճակը վտանգավոր է շարունակելու։ Ինչ առումով այս վիճակը վերանորոգման մասին։ Ինչի մասին վիճակի մասին։ Վերազինման խիստ աներություն կա։ Դուք հիմա մեզ խանգարում եք, էլի խնդրում եմ մի պահ լռեք, մամուլից շփվեմ կմոտ։ Ձեր քաղաքացիական իրավունքն է ցանկացած խաղաղդվման միջոց օգտագործել։ Շնորհակալ եմ գնահատականի համար, թողեք աշխատենք։